Բոլորը կպլեն հետո էլի։ Սպասեք, թող մի հոգի էլ է գալիս, կա նոր կպել։ Հա ոչինչ Առաջադրվել եք էջմիածնում որպես քաղաքապետի թեկնածու, ինչպես է գնահատում, հա, այս պրոցեսը նախ սկզբնական։ Այո, նոյեմբերի 16-ին տեղի կունենա վաղ շաբաթ խոշորացված համայնքում ավականու ընտրությունները, մենք մասնակցում ենք հաղթանակ դաշինքով, Հայ հեղափոխական դաշնակցությունը եւ Առաջ աչակենտրոն կուսակցությունը դաշինք ստեղծելու արդյունքում հայտ է ներկայացրել մասնակցելու ավականու ընտրություններին։ Ես ասեմ, որ արդեն բավականին թեժացել է, չնայած նա որ պաշտոնական քարոզարշավը լինելու է հոկտեմբերի 22-ին, բայց բավականին թեժացել է հենց ԿՊԵ-ականների կողմից, ինչ ֆորմատով ամենօրյա ճնշումներ պետական ապարատի, մեր թիմակիցների տարբեր մարդկանց, այդ մարդկանց բարեկամների վրա մեծ ճնշումներ գործադրում, ովքեր պետական աշխատանք ունեն կամ մասնավոր բիզնեսներ ունեն։ Մենք ժամանակի ընթացքում մի քանի օրից մանրամասն կխոսենք, նաև փաստերով կներկայացնենք, բայց այդ ամեն ինչը սկսվել է հենց ինձանից եւ իմ հարազատներին, բարեկամներին բոլորին պետական աշխատանքից ազատել են։ Ընտանիք կա, որ 2 հոգու են ազատել։ Պարոն Խաչատրյան, կասեք ձեզ որ ուժերն են սատարելու, արդեն հայտնել է, որ դաշնակցությունը ձեզ կսատարի, ուրիշ։ Դաշնակցության հետ Առաջ աչակենտրոն կուսակցությունը, որի գործադիր կոմիտեի նախագահն ես եմ, մենք միասին դաշինք ենք կազմել, մասնակցելու ենք ընտրություններին, այլ քաղաքական ուժերի մասնակցության մասին, սատարելու մասին այս բանը չեմ կարող ասել, որովհետև իրենք իրենց հայտարարությունները կանեն, մենք կիմանանք։ Ինչ կարգախոսով, ինչ ծրագրով եք ներկայանալու ընտրողին, կա արդեն։ Իհարկե կա, ծրագիրը բացառապես կապված է վաղաշաբաթ խոշորացված համայնքի հետ, Էջմիածին քաղաքի հետ, Խոյ համայնքի հետ, գյուղական համայնքների հետ, որտեղ շատ աշխատանքներ կան անելու, մենք այս ընթացքում գյուղական բնակավայրերում տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ հանդիպումներ ենք ունեցել, գրեթե կարևորագույն 5-10 խնդիրները գրեթե բոլոր գյուղերում նույնն են։ Գիտենք, դրա մասին նախընտրական ծրագրում ներառելու ենք եւ պաշտոնական քարոզչության ընթացքում հանդիպումներով ներկայացնելու ենք ժողովրդին։ Այո, կարգախոսը լինելու է եկել է ժամանակը։ Եվ անվան հետ կապված է հաղթանակ դաշինք, դուք ասել եք, որ ոչ թե լինելու է Փարաքար 2, ասել եք ոչ թե լինելու է Գյումրի 2, լինելու է Փարաքար 2, այսինքն ձգտում եք հաղթանակի, բացարձակ հաղթանակի։ Այո, մենք ձգտում ենք բացարձակ հաղթանակի եւ մենք ունենալու ենք հաջողություն։ Ես նախորդը նշեցի, հիմա էլ եմ նշում, որովհետեւ ինչի համար է դա իշխանական թեզն է Գյումրի 2 չի լինելու, կարծես լոզունգ են սարքել։ Ես ինքս էլ եւ մեր թիմն էլ համոզված ենք, որ իհարկե Գյումրի 2 չի լինելու է Փարաքար 2 ընտրական մասով։ Չնայած Փարաքարում հետևանքները ողբերգական էին, մեր լավ ընկերոջը դաժանաբար կյանքից զրկեցին, Վալոդյան մեր ընկերներ, հայրենասեր, ընկերասեր, շատ լավ անձնավորություն, որի համար բոլորս մեծ ցավ ապրեցինք։ Այստեղ ակնկալում են մարդիկ, որ ընտրությունները հանգիստ անցնեն, որտեղ մտահոգություններ կան, քիչ առաջ ես հարցախուզ էի իրականացնում, վախենում էին, ասում են մենք չգիտենք հիմա, եթե հանկարծ ընդդիմությունը պարտվի, հաղթի, ինչ կլինի։ Հետևանքները չեմ կարծում, թե տենց
այսպես ասած կանխատեսելի չեն, դա ընտրություններից հետո կերևա, երբ որ ընդդիմությունը հաղթի, բայց կարծում եմ ամեն բան նորմալ կլինի, չնայած նրան, որ այսօրվա իշխանություններից ամեն ինչ սպասելի է։ Տեսեք, նախորդ երկու ընդդիմադիր համայնքապետեր, ովքեր հաղթեցին ընտրություններում, Վարդան Ղուկասյանը եւ Վալոդյայի մասին խոսեցինք, շատ ուժեղ ճնշումներ ա հիմա ես մամուլով տեղեկանում եմ Գյումրու քաղաքապետի վրա, ընդհանուր մինչև մեքենան առանց որևէ հիմքի տանում են Տուգանային հրապարակ, դրանով փորձում են նաև աղաշապատություն վախեցնել, աղաշապատություն ցույց տալ, որ եթե քաղաքացիական պայմանագիրը չհաղթի, այսպիսի քայլեր կլինեն, ինչ որ լինում է Գյումրիում, ինչ որ լինում է Փարաքարում, բայց մենք այդ ամեն ինչից չենք վախենում, մենք թիմով շատ հաստատակամ գնում ենք առաջ հաղթանակի։ Քաղաքացի ծեծվել է, այդպիսի տեղեկատվություն կար, որ իշխանություններին քննադատող գրառում է արել, որի համար ծեծի է ենթարկվել։ Ես ինքս էլ անկեղծ ասած մամուլից եմ տեղեկացել դրա մասին Facebook-ով եմ տեղեկացել, կփորձենք անպայման ճշտենք, բայց ես իմացա արդեն ճանաչում եմ այդ քաղաքացուն, ում հետ կապված է դեպքը, կխոսեմ մանրամասները հետո կներկայացնեմ։ Տեսեք, որպեսզի ընդդիմությունը հաղթի, շանսերը մեծ լինեն, չէ՞, կարծում որ պետք է նաև միասնական ճակատով հանդես գա, բայց մենք տեսնում ենք, որ մի շարք առանձին ընդդիմադիր հանդես եկող ուժեր առանձին են հայտարարում մասնակցելու մասին։ Սա չի նվազեցնում ընդդիմության շանսը։ Չեմ կարծում եմ հակառակը առավելություն է լինելու դա, որովհետև ընդդիմադիր ամեն ուժ, ամեն հատված ունի իր ընտրողներին եւ բնականաբար ընտրության արդյունքներից հետո ովքեր իրենց համարելու են ընդդիմադիր, ովքեր ընդդիմադիր դաշտից են հանդես գալու, համագործակցության եզրեր են լինելու, համագործակցության առաջարկներ են լինելու։ Բնականաբար համագործակցություն չի լինելու քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, մերձ քաղաքացիական պայմանագիր կուսակցության դաշինքներին կամ կուսակցություններին եւ բնականաբար նրանց հետ, ովքեր իրենք պատրաստ են համագործակցելու։ Դուք ասացիք, որ կներես, դուք ասացիք, որ դաշնակցության հետ եք, առաջադրվել միաժամանակ դաշինք կազմել, դաշնակցությունն այս պահին Հայաստան դաշինքի կազմում է, որի առաջնորդը Ռոբերտ Քոչարյանն է։ Կարելի է ֆիքսել, որ Ռոբերտ Քոչարյանը ուղիղ աջակցում է ձեզ։ Չի կարելի այդպես ֆիքսել, բայց բոլորին հայտնի, ես Ռոբերտ Քոչարյանի քաղաքական թիմի անդամ եմ։ Եվ այսպես ասեմ, Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիները եղել են Հայաստանի խաղաղ, արժանապատիվ զարգացման տարիները, բայց ավելի ճիշտ կլինի մենք այսօր խոսենք վաղաշապատից, որովհետև մենք ծրագրով եւ թիմով ներկայացնելու ենք վաղաշապատցու խնդիրները, մեր քաղաքի խնդիրները եւ բնականաբար զարգացման հեռանկարները։ Կարգախոսն է եկել է ժամանակը։ Նկատում եք եկել է փոփոխությունների, թե հենց կոնկրետ իշխանափոխության ժամանակը։ Կոնկրետ եկել է իշխանափոխության ժամանակը եւ կարծում եմ դա սկսելու է հենց Էջմիածնից, որովհետեւ մենք բոլորս քաջ գիտակցում ենք, որ սա այս ընտրությունները ինչքան էլ որ համայնքային մակարդակի ընտրություններ են, բայց մի քանի ամսից լինելու են ազգային ժողովի ընտրություններ եւ այս ընտրությունները իր հետքը թողնելու է։ Այս ընտրությունները իր հետքը թողնելու է տարբեր բնագավառներում։ Ես նախորդիվ էլ ասել եմ, եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաջողություն ունենա, հաջորդելու է դա գրող դեպի Մայրաթոր, դեպի Վեհարանը եւ այսպես շարունակ այն ազգադավ մտածելակերպը, որ իրենք ունեն, փորձելու են շարունակեն, բայց ես վստահ եմ, որ վաղաշապատցին առավել կամ հաստատակամ է լինելու իր քայլերի մեջ եւ թույլ չի տալու այդ ամենը։ Խաչատրյանը, դուք ասացիք, որ ապօրինություններ են արդեն անում կպնձեն անձնահարազատների ընտանիքի նկատմամբ, ո՞նց եք պայքարելու ապօրինությունների դեմ։ Դե փորձելու ենք բարձրաձայն ենք այդ ապօրինությունները, այդ ապօրինությունների մեջ ամենալավ պայքարը լինելու է ՔՊ-ին հաղթանակը, որպեսզի իրենք պարտվեն վաղաշապատ համայնքում եւս մեկ անգամ բոլորը համոզվեն, որ այդ ճղճիմ գործելակերպը մարդկանց տարիների վաստակ ունեցող մարդկանց իրենց ոլորտներում աշխատանքից ազատելը ոչ միայն վնասում է մեզ, ես ասեմ, իրենք դրանով մեր ռեյտինգը ավելի են բարձրացնում եւ մեր թիմը ավելի շատ համալրում են նոր համակիրներով։ Պարոն Խաչատրյան, նախկին քաղաքապետ Գասպարյան վաղաշապատցու համար ինչ է արել, որ հիմա կոպիտ ասած հենց բարձրատատով ԿՊ-ն նորից ակնկալում է վաղաշապատցու Ժաննա Գասպարյանին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քաղաքապետի պաշտոնից ազատման դիմում է գրել, դուրս է եկել։ Ես կարծում եմ, որ Էջմիածնեցու համար մեծ բաներ արած լիներ, դա տեղի չէր ունենա, եւ իհարկե մենք ընթացքում ենք դրա մասին խոսել։ Նույն քաղաքական թիմն է գալիս, տեսնենք այս քաղաքական թիմը ինչ է առաջարկելու եւ ինչ է անելու, բայց
իրենց ֆանտազիան ընդհանուր իրենց կուսակցությունով քաղաքի համայնքի մակարդակում ասֆալտային տրամաբանությունից այն կողմ դեռ չի անցել։ Շնորհակալություն։